Շանթ հեռուստաընկերությունը Funnyman Production-ը ներկայացնում են Արցախ, թե Ջավախ, Ջավախ, թե Արցախ, ահա թե ինչումն է հարցը։ Ոչ միայն ես, այլ նաև արտգործնախարարության և անգամ ԵԱՀԿ Մինսկի խումբը երբևէ չէր կարող պատկերացնել, որ այս բարդ աշխարհաքաղաքական հարցը լուծելու են ով։ Անդոն և Ռաֆոն։ Սակցեմ անգամ Անդոն և Ռաֆոն չեն պատկերացնում, որ այդ հարցը պետք է լուծեն նրանք, բայց արդյոք այդ հարցը պետք է լուծեն նրանք։ Տիկնայք և պարոնայք, բարի երեկո, սա հումորի լիգան է և մենք սկսում ենք հերթական մարտական փուլը։ Պաշտոնական պահ Հայաստանի Հանրապետության տարածքում այսօր հարաբերություններն են պարզում Հայաստանի Հանրապետության պաշտոնական սահմաններից դուրս ապրող և ստեղծագործող հայկական թիմեր։ Հա, հի, Արցախ և ախալքարակ Ջավախ։ Հումորի լիգա, կիսա եզրափակիչ տիկնայք և պարոնայք, երկու թիմ, երկու մարզիչ, մեկ որոշում, երկու թիմ, մեկ հաղթանակ, մենք սկսում ենք։ Հաստորեն Անդո և Ռաֆոն այսօր նստած են կենտրոնում և պարզ է, որ պետք է ընդունեն շատ դժվարին որոշում, քանի որ տեսնում եմ, որ զգում եմ ավելի ճիշտ, որ երկու թիմն է պատրաստ են մարտական, մնացած ժյուրի անդամները կարծես թե մի քիչ ավելի կիսալարված են, այսինքն կան մարդիկ, որոնք առհասարակ լարված չեն։ Սերգեյ Դանելյան և Գոր Հովհաննիսյան, նրանք արդեն ունեն թիմեր և կարող են իրենց թույլ տալ այսպիսի երեխաներ, դիտեք սրանց և հասկացեք, որ այսպիսի չպետք է մեծանաք։ Եվ իհարկե ողջունենք Արմեն Սուքիասյանին և Արամ Մելիքյանին, որոնք դեռ չունեն թիմ։ Նրանց համար ամեն ինչ առջևում է։ Գորը, Սերգեյը, Արամը և Արմենը այսօր կարող են խորհուրդներ տալ իրենց ընկերներին, բայց ոչինչ չեն որոշելու, որտեղ որոշողները միայն Անդոն և Ռաֆոն են, ամեն ինչ տղաներ ձեր ձեռքերում է։ Բուռն ծափարություններ։ Հիշեցնեմ բոլորին, որ թիմերը այսօր մրցելու են երկու փուլում, առաջին փուլը դա այսպես ասած դամաշնյա զադանյա, այն ամենը ինչ որ դուք պատրաստել եք տանը, կամ օֆիսում, կամ փողոցում, կամ Ջավախ Երևան, կամ Արցախ Երևան ճանապարհին և երկրորդ փուլը, որը կոչվում է իմպրովիզացիա։ Թիմերը պատրաստ են։ Դե գնացեք ետնաբեմ, որ ամեն ինչ սկսվի։ Դե ինչ սիրելիներս, մաղթենք բոլորին հաջողություն և թող հաղթի այն թիմը, որը որ այսօր ավելի շատ մեզ կծիծաղեցնի։ Սերգեյ Դանելյան, դեռ չենք սկսե, հիմա սկսում ենք, ուշադրություն դեպի էկրան, առաջին թիմի, այդ է քարտը։ Որտեղից ենք մենք։ Ախալքարակ։ Վայր որտեղ բոլոր ընտրություններին ընտրել են Գյորգի Գախարյանին, բայց իրենց սրտի միակ վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Ախալքարակ։ Վայր որտեղ ապրում են ախալքալակցիները։ Ախալքարակ։ Վայր որտեղ երևանցիները գնում են էժանով լվացքի փոշի առնելու։ Ախալքարակ։ Վայր որտեղ լվացքի փոշի հետ խառնում են աղ։ Ախալքարակ։ Վայր որտեղ կովին մորթելուց առաջ զարգինն ու արգմորտին։ Ախալքարակ։ Վայր որտեղ Սավախտանганով խանուն կտեսավետ հարագործ ամոտ է չես ամիջից կնես ամոտ է իտման բաների մի կենեմ եկա խայդարակյանին տուկա հիեդը։ Ախալքալակ։ Ինչպես հասկացաք, բեմը արտակին ախալքալակցիներն է, սկսեցին։ Ախալքալակի դպրոցներից մեկում։ Ուրեմն մի մատ խորքից։ Վելիխան մի արա, ընկեր Վելիխանյան։ Արարատյան։ Ընկեր Վելիխանյան, չեք տեսնում Վելիխանը մազերից քաշում է։ Վելիխան,
Ինչ ես անում այդ տղա դուրս աց դեսան շուտ արա։ Հələ սրա։ Տղեկ, հելանք։ Ծոսպացել դինք տղեկ։ Մենք երկար ժամանակ անցկացնելով Երևանում կարոտում ենք Ջավախքը եւ ամեն անգամ նրա մասին հիշելով հուզվում։ Ապե ոբշեմ ով ուզում ալի, ինչ ուզում ալի, հենց եկավ գցելու են ոտերից տակ ենքան խպեմ, որ Ռաֆայել անդական չի, հենա ոնց որ եկավ։ Դու ես կուգոն։ Անգեր։ Ոնց մելի խալը չես, տղեկ զարգին։ Ուշ է գալիս, մեր ջավախքում գարունը, սիրուն սար է, հույսի լար է, աբուն։ Ախր քալաքի ատամնաբուժարանում։ Հələ beranat բաց, լավ է, երկու ճամփա գտեսնի, ճամփա դերտաս մաչս, ծի գտեսնիմ, ծի մուրազ ունիս, պորշի միս գտեսնիմ, պորշի միս, ալո գանիք, մալի մեսով պորշը մերլը կամուտեմ, հայրունդս, նսիո, չէ, Ադամ ես, Դոկտոր Վելիխանովի ճալես Ադամս ցավում է հերասնենք էլի ցավը տանեմ։ Միչե բարտկը չբերես են 42 ադամդ որ պլոմբեցի, ոչ մի կոր չեմ անելու։ Լավ էլի Վելիխանովի ճալետ փողը ես երկորը գլնի ցավը տանեմ շատա ցավում Ադամս հերասնենք։ Դու էլ բերանդ փագի հոտ ա գալիս։ Ասի չէ, ոչ մի կոր չեմ անում, գնաս տեղից։ Չէ։ Վյաս բերանդ։ Չէ։ Զինսիո չեմ մուրազե։ Գովագա։ Դե ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում Վելիխանովիչ, այսօր քեզ ծերտան դիմաց մատաղ եմ անելու։ Իզի հետ էի։ Հա, քեզ հետ էի։ Ես կու։ Մերսի Վելիխանովիչ ջան, մերսի։ Արաբա փողը։ Ջավախից ու սիրտն ու հոգին ցանկանում են նա բոլորին ջանիմ ջավախցի, ջանիմ ջավախցի, ջանիմ ջավախցի, հեյ։ Արա տղեկ քալիչ երկում զարգեք։ Ջավախից ու սիրտն ու հոգին ցանկանում են նա բոլոր։ Հարգելիներս, եթե Երևանի ճարտարապետությամբ զբաղվեին նախալքալակցիները, ապա մի շարք արձաններ կունենային հետևյալ տեսքը։ Արնո Բաբաջանյանի արձանը, Տղամարդիկ արձանը, Կարաբալայի արձանը, Մայր Հայաստան արձանը և վերջինը երիտասարդականի ձեռքերը։ Դե սա ուղղակի մեկ իրեն լավ չէր պահել, մեր ախալքալակցի տղեկը ձեռքերը պոկել են, էլի։ Անկել է մեր ջավախքում, աչիկներն են ձեր փակվում, մութ գիշերվա հեքիաթի մեջ երազներն են արթնանում։ Արա հազիվ քնեցին ենքան երկեցի բերանս հոգնեց։ Հաճախ մեր ջավախքի բարբառը այնքան անհասկանալի է, որ նույնիսկ ժամադրության ժամանակ օգտվում են թարգմանիչի ծառայությունից։ Մի այդպիսի իրավիճակ։ Գիտես, այսքան ժամանակ, որ խոսում էինք Facebook-ով, ոչինչ չէի հասկանում։ Հենց Google переводчик-ը, որ իմացավ ախր քալաքի բարբառնը, վախեցավ հրաժարվեց ու չթարգմանեց։ Ինչ լավ այս անգամ հետը թարգմանիչ ես բերել։ Դե այսպես կմարտում ենք չենք տեսի, բայց քո չենք կլավանեն, ասկտար թմամիար։ Ես ուզում եի քո հետ ավելի շուտ հանդիպեի, որ իմ զգացմունքների մասին ասեի քեզ։ Հա, շատ լավ է։ Ես անհամբեր սպասում եմ։ Դե ես քեզի սերգուզեմ ասկնասկը։ Ինչ ասում։ Բան չի ասում, ուղղակի ուզում է փրշտա։ Առողջություն։ Չէ, էսի չէր փրշտում, ասում է, որ դու միակ աղջիկն ես, ում ինքը պատրաստ է կյանքը կապի։ Հա, շատ լավ է։ Ես համաձայն եմ, բայց մնում է papan է համաձայն լինի։ Վի, papan, դու papan շտա կութանից հետ ինձ գեմ վիշտում։ Մայդեմ հերգեմ դե վերևը դենիմ դանիմ դանգից կզանեմ դիտե գարեմ։ Դե կիլեմ սա վերևը ռաս բարեկամություն դե մտաբուլիկա բարեկամություն գիտես։ Հասկացես։ Դե papan դժվար դեմ լինի։ Հա։ Շատ լավ է։ Դե մի փոքր քո մասին պատմի։ Քույր եղբայր ունես։ Конечно ունիմ։ Մեր Վելիխանը, մեր Վելիխանը, Պիջի Վելիխանը, Ոչա Վելիխանը, Փուճուլուխ, Մեգալ Վելիխանը, Պաճանողիս Վելիխանը, Մեմանից է շեշտո Վելիխանը։ Չէ, թակ տղա եմ։ Հա։
Իսկ այսօրվա իմ զգեստը քեզ դուր գալիս է։ Եղք, շիկիշտ ու քալո դուրսակը։ Խոճաճի քեզ ամին չեք դու, կաբաջյան։ Դե կարայր ավելի ճաշակով հագնվեի։ Ոնց, քեզ դուր չի գալիս։ Ես նեղացա։ Զերգլա լես կուստավաց։ Բարա, բերը, բերը, տեղալե մուտե մալե ու պալա պեպե, էրոինա։ Ռեյ Չարլզ, ակսաշ։ Ես այս կատարումը պատրաստել եմ քո համար։ Երևանի սրոն աղջիկ, Բարա, ու քերդ կամար։ բերը, Հաստատ գիտեմ, որ զամվել ես, մենակ ինձ համար։ Մեսամե մուչո, սենյորիտո։ Լավ, էլ չեմ նեղանում։ Դե ասա որտեղ ես սովորում։ Ես սովորում եմ Հայաստանի ազգային agrarային համալսարանում, ագրոտեխնիկայի ու տնտեսագիտության ֆակուլտետում։ Որտեղ։ Ֆակուլտետում։ Գյուղ։ Դե ես քեզ կամ մաթեմատիկան ուսուցիչ կամ չասնա սիգրի կամ վարդկաբանկա հաշվին բեկչեմ։ Ռեյ Չարլզ։ Հիմա աշկերտ փագիր, ես քո համար ունեմ անագնկալ։ Դե հասկնաս ki ես 7-րդ տարածանգում ես բաներից քեզ եկել գուզեմ։ Մտածեմ որ դու ինձ ատկած գիտես կամ դիրեկտորին խոհարակ կանի, հասկնաս કે Սերժ Սարգսյան։ Հուսով եմ այն քեզ դուր կգա եւ դու այն չես մերժի։ Ախ, մերսի։ Դու համաձայն ես ստանալ մեր միջի միակ կովգաթողը։ Սերի մանվորակ։ Այո, սերի։ Եկերտոն կատ կոթեվացա։ Ախպեր դու ռեստորանի մատուցող ես թե թարգմանիչ։ Կամ այդ ախրքալագի բարբարը որտեղ ես գիտես որ մի հատ է նստե թարգմանում ես։ Սկզբից չէի հասկանում, բայց երրորդ ուդարից արդեն հասկանում եմ։ Ես դու դերքը կարակն եմ մանգի։ Ավտովթարախարքալացիների մասնակցությամբ։ Արալավ տեղեք հանգստացեք հիմա, ավտոյին խփել ենք, իշտի մի հատ է իրան կխփել։ Հենա եկավ։ Սիրտը իմ հավելա, ու սիրա հավելա, քեզ անտավելա, դու միակ ես Դղեք, էսի սերիալի միջի Էլեն Ասադրյանն է։ Հաստատ։ Դե ասում եմ էլի երևի։ Էս ինչ ձև եք քշում։ Հենց հիմա ոստիկանություն կզանգեմ, կգամ բոլորիդ կհավաքեն, կտանեն, դուք եք մեղավոր։ Հենց հիմա զանգում եմ։ Եք լավ, հեսա ես սիմպաթիան կփաթեմ վական։ Ուրեմն լսի քուրս, ոնց որ մենք ուզում էինք աբկոն անեինք, դուք հաշիր դեմերս ու տորմուզ տավիր, մենք էլ եկան խափեցինք, դու ես մեղավոր։ Դե ուրեմն դուք ինձ լսեք, ըստ ճանապարհատրանսպորտային երթևեկության մասին խախտումների օրենքում հոդվածում պարզ գրված է, որ հետևի մեքենան պիտի դիմացի մեքենայից հավասարաչափ հեռավորություն պահի, ձախ լուսային ազդանշանը միացնի ու ձախ կողմով գեղեցիկ վազանց կատարի, իսկ եթե չի կարողանում, պիտի պատժվի օրենքի ողջ խստությամբ։ Դրեք սիմպաթիա չի բռնում։ Հիմա իմ հերթն է, նայ։ Քուրս հա դե մենք մեղավոր ենք, բայց բան չի եղել էլի մեքենայից, դե մի փոքր այնտեղ գործ կա թեթև, դե մի 5000-ի երևի, հա մոտ պալիրովկի մի 10000, լավ 10000-ով բայշենք, ինչ կասես։ Մերնեմ քեզի չպալիրով կա։ Դու вообще գիտես թե ինչքան գործ կա անելու։ Տվեն ենց եք խփե բալկես ծռել եք вообще։ Գլուշից էլ կախել է։ Նենց էս մաշնեն հանենք յամին, вообще գիտեք ինչ պրոբլեմներ ա դուս գալու։ Ամորտիզատորների պրուժինները սաղ ծռել եք, սաղ թռել է, գրանատը թափել է։ Ու вообще նենց է հիմա քաղաքում լավ գիտեք, լավ արեստավոր չկա, սաղ Ամերիկայից ավտո բերող դալալներն են, անկապ water flood, bonus time, խփած, ջարդած, հավես չունենք տենց բաների։ Լսի, բանը, տեղը ոնց էր։ Մեքենա սարքելու։
Չէ, մի հատ կալցևո կա, в общем, չեմ հիշում։ Այդ կալցևոից ուղիղ գնում ես, գուտապի դեմը ձյացամոյի բոքսերն ան գնում։ Հա, Վարդաշենի կալցևոն է։ Վարդաշենի կալցևոից ուղիղ գնում ես, գուտապի դեմը ձյացամոյի բոքսերն է։ Տանում ես ընդե, ասում ես Էլենի ավտոն է, ոնց պետքա կսարքի։ Ինչքան փող կուզի կտաս, նենց է մեռնեմ է կյանքիդ, եթե չես ուզում, կարամ ապական չեմ, այնքան փող կկերեմ, դու եք զարմանաս։ Ներվերս էլ չի երիկում, մի բան արեք չգիտեմ ես։ Արա տղեկ ես հատին տղաբարին լուծում ա պետք տան։ Ուրեմն լեսի քեզ ինչ եմ ասում։ Հերա, հորող պերա, քերիա, պատճանաղա, աղպերա, քուրա։ Մեկ է չպոտված ոնց որ մելին այդ ալյուզիանը։ Կանչի իրանց այդ խոսենքյանի եկել ես մեր հետ ուզում ես կոմոմենտներով թեմա անես։ Դե ուրեմն լսիս տե այդ տղա, նենց մտածում ես դու գլիդի տարիր, ես է պուգնու տեղա, պետք է չկարենա մատվե չալնեմ հարցերիս համար։ Թե նենց մտածում էիր ես հարցը պետք է գցեմ ոտիս։ Թե նենց մտածում էիր вообще ես բազարի մեջ պետք է տեղավորցնես, որ ես եմ մեղավոր։ Նենց օրը կգցեմ вообще այնքան գրիզիտ կլնեմ հետդ Ռաֆոին անդո կկանչես։ Այսի ձև ես քեզ պահում։ Տենց մին այս թարս կսիլեմ տակդ կանես, մի հատ է տակդ անելու համար կսիլեմ, արա։ В общем, քեզ խելոք պահի, թե չէ զոլըտ օր եմ դնելու, որ բերես ես ավտոից ավելի լավը, թազա թիվ, թազա թույն սալոնով տաս ինձ, նես չանես հետևից է թայաթուն ֆուֆլու գորան։ Արա տղեկ սկզբից հիշում էիք, որ ասում էի պետքա զարգենք, զարգինք։ Ջանիմ ջավախցի, ջանիմ ջավախցի, ջանիմ ջավախցի, ջավախ քեզ ու սիրտ ու հոգին։ Հարգելի Ռաֆո Անդո, ձեզ եւս մեկ անգամ հնարավորություն ընձեռվեց կրկնել 2018 թվականի ապրիլի 23-ը։ Մերժել Ղարաբաղցուն եւ ուրախացնել մի ողջ ժողովրդի։ Շնորհակալություն Բեմարտակին Ջավախքի ախալքալակցիներ թիմներ եւ Գեղեցկուի Էլեն Ասատրյանը։ Ջավախ եւ Էլեն Ասատրյան, որոնց ծափարություններ այսպիսի Անդոն ու Ռաֆոն դիտեցին, ինչ որ բաներ իրենց համար երևի թե նշեցին, հասկացան եւ այսպիսով դիտում ենք ուշադիր էկրանին, քանի որ էկրանի վրա Արցախի այցեքարտն է։ Բոլորին, բեմում է ձեզ հա պարքևող խի թիմը։ Այսօր մենք մրցելու ենք ջավախքը ներկայացնող ախալքալակցիներ թիմի հետ։ Խոսեցիր տղեքի հետ, որ մենք անցնենք։ Ախր, բայց մի րոպե, դու պիտի Ջոն Տրավոլտայի կերպարով լինես, խի ես Էլտոն Ջոնով։ Ես էլ տենց գիտեի միջև ախալքալակցիներին հանդիպելը։ Բռնին Ջոնս Տրավոլտայից պոկեցին։ Կպցրին Էլտոնին։ Դարա Էլտոն Ջոն էլի։ Էդ ոնց։ Էսա պատմեմ։ Ջավախքի թիմին ես հանդիպեցի Ասեցի ֆինալը ձերը չի Բայց հավատ տղեկն իշը լսեցին Ու մի կարճ զան կատարեցին Մեկ էլ եկան 100,000 ախալքալակցիկ Ձիացան կյանքս դեմովս անցավ 1000 հարված ախես ոնց ինձ տպեցին Նույնիսկ են սիրելի Գուբնոյ գարմոշ կեսել իմ ձերը չի
Եղեք շնորհակալություն ձեր մոտ էի, չէ՞ թողեք։ Ապրեք, թե չէ ժողովուրդը ուրիշ կարծիք կունենա իմ մասին։ Կներեք։ Ստե ինչ որ մեկը ասես կներեք, Աբրահամ Խաշմանյանը եկալա։ Կակայաբոլ, Իտալիա, Արմենիային դեմի 7 րոպեն 0-0։ Հովիկ ես լաստեր հակել։ Կոյսի լաստեր չի։ Սա Հայաստանի ֆուտբոլի հավաքականի մարզակոշիկներն է։ Ինչ ես խոսում, մեր տղեկը դրանով չեն խաղում։ Ավելի լավ չի սրանով խաղային։ Գոնե կարդարացվեր այդ 9-1-ը։ Ժողովուրդ, հələ մի րոպե էլի։ Չենք պայմանավորվել, որ սաղս կյաժ ենք ներկում մեր մազերը։ Տիգո դու խի չես կյաժ ներկել։ Խի ես մենակ ինձ ասում, են Անուշն չի ներկել։ Անուշը ինչի ներկի, ինքը կյաժ է։ Ինքը որ ծնվել է իր մազերը հրեշտակ է ներկել։ Ասած ռուսը անգելա ներկել։ Հիշեցի, են կանցլերի Անուշնա։ Իրա մոտ էլ դեռ տնտեսական հեղափոխություն չի եղել, ու ինքն էլ հələ մարաթոն անում։ Hello. I was wondering if after all these years to go over. Գորջան, կարող է ջուր ունենաս։ I ain't done much healing. Hello, can you hear me? I'm in California dreaming. Սերգեյ ջան, կարող է զանգող հեռախոս ունենաս։ I've forgotten how it felt before. Քֆուր չտաս աղջիկա հետ եմ խոսում։ Անդո ջան, կարող է 5000-ի մանր ունենաս, չնայած քո մոտ փող որտեղից սա Ռաֆոյի մոտ է։ Ռաֆո ջան, կարող է լավ հեռախոս ուզենաս առնես։ Համ էլ մեջը լիքը էրոտիկ նկարներ կա։ I ain't done much healing. Hello, can you hear me? I'm in California dreaming of how we were younger and Արամ ջան, կարող եմ մոտը տենց չպետքական մի 20 միլիոն դրամ ունենայիր։ Ես էլ եմ ուզում իմ համար նենց անիմաստ ֆիլմ նկարեմ իմ մասին։ Ինչի։ Ինչ պակաս տղամարդ աղջիկ եմ, որ։ Stop, baby։ Փորձը ցույց է տվել, որ յուրաքանչյուր տղամարդ կին չի, որ կին է։ Минуточку, прошу внимания։ Եթե նկատել եք, հումորի լիգայի բոլոր թիմերը խաղում են համարներ, իսկ մենք ոչ։ Հատուկ ձեզ համար։ Հայտարի արա։ Ինչ կոնկրետանամ, հայտարի աղջի։
Քո հետ չեմ արա։ Եղկարա։ Քանի չենք սկսել, ներկայացնեմ այս երկու հրաշքներին, այս Շեքսպիրի գլուխգործոցներին, այս Թումանյանի հեքիաթներին, այս Կապուտիկյանի քառյակներին, այս Մաստերին և Մարգարիտային, այս Սանտեխնիկին և Բուժքույրին, այս Ձախորդին ու Փանոսին, այս Քաջին ու Նազարին, այս Հալալին ու Զուլալին, այս Լեձիին ու Կոբուլեձիին, ծանոթացեք, Անդո ու Ռաֆո։ Հələ մի րոպե էլի հոբիկ, բայց դու պիտի մեզ ներկայացնեիր։ Հədə ձեզով չճանաչում, հայտնի մարդիկ եք։ Դուք օշտոք ձեկագդայի հաղորդավարը չեք, որ ձեզ չճանաչեն։ Դուք ազգային ժողովի պատգամավորների մեծամասնությունը չեք, որ ձեզ չճանաչեն։ Վերջապես դուք Արցախի անկախությունը չեք, որ ձեզ չճանաչեն։ Անուշ հայտարարի։ Մեր թիմը չէր կարող չանդրադառնալ այս միջադեպին։ Այսպիսով պատկերացրեք դեպք առերեսման ժամանակ։ Այ, պարոն Փաշինյան։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ։ Կներեք էլի ուշանալու համար ուղղակի ոտքով էի գալիս, սովորություն այլ։ Հա, ոչինչ, պարոն Փաշինյան, դե այնա հավաքել ենք, հիմա ասեք ով ա եղել։ Ճիշտն ասած, այսպես չեմ կարող, պետք է խոսեմ, որ նոր ասեմ։ Հա, խոսեն էսա, խոսա։ Oh, Mr. Pashinyan, I'm glad to see you. I am Elton John. Չէ, ինքը չի, բայց իրանցից լիքն են արդեն։ Կարող է ինքն է։ Surprise։ Չէ, ինքը չի։ Ոնց ինքը չի։ Չէ, այս հարցով ինքը չի։ Ինքը այն հարցով է։ Բայց ըստ իրա ու ըստ իրանց ինքը չի այն հարցով։ Բայց ըստ ինձ ու ըստ մեզ ինքն է այն հարցով։ Բայց մի րոպե, ոնց որ ըստ մեզ էլի ինքը չի։ Նայ, եթե ուզում ես ըստ ձեզը, ըստ մեզ, ընդհանուր մեկ ըստ մեզ լինի, ուրեմն ըստ ձեզ էլ ինքը այն հարցով պիտի լինի։ Ըստ դրա, ըստ մեզ, ըստ ինքը եւ ըստ մի խոսքով ինքը չի։ Բայց այս հարցով, այն հարցով ինքն է։ Կարող է ինքն է։ Խոսա, հա։ Այսա մի հատ խոսա արա։ Հələ խոսա, խոսա։ Ոչ դիմակրատ դիբեյտ է, ոչ դիմակրատ։ Ոչ դիմակրատ։ Հենց ինքն է այս հարցով, բայց այն մյուս հարցով ինքն է։ Անուշ, այս կրավատը մադաղիսից քաշես տարվե բերես, որ ինչ։ Ես գիտեմ, որ շոու բիզնեսում առաջ գնալու համար պիտի պրոդյուսերի հետ քնես։ Արմեն ջան։ Come on. Արիստե։ Արիստե։ Արի թե չէ ինքն է գալու։ Can you hear me? I'm in California dreaming about Պարկի։ Թուլաց։ Պրոդյուսերը պատրաստ է, արի։ Ինքնա պրոդյուսերը։ Ինքնա, պիտի հետը քնես, որ առաջ գնաս։ Վայ, հնարավոր չի, ես մարդս կինքի իր այդ քնելով առաջ չի կարա գնա։ Ինձ կարա առաջ տանում։ Չէ։ Դիք извиняюсь, Անուշ մի րոպե արի էլի։ Հիմա բան եմ հարցնում, կտրուկ շարժումներ չանես, որ չհասկանամ։ Էնով է։ Չհասկացա։ Ինձ 90-ականներին բոլորը ուզում էին։
Так чай դու ես։ Չէ, Կարտոշկի պլեջ դու ես։ չէ։ Կասանդրա դու ես։ Մի քիչ մոտիկ է։ Ալո դու ես, հելո դու ես, ոնց եմ կարոտել ես քեզ։ Ես հենց ասեմ, ես նույնիսկ դերբին չեմ, նույնիսկ վառվող պիկնիկ պեչենին չեմ, սպիրալով պլիտան չեմ։ Ես 90-ականների սեքս սիմվոլ Լիլիթ Կարապետյանն եմ։ Բա տենց հասա։ Փաստորեն դու Լևոն Տեր-Պետրոսյանի վախտով էիր սեքսիմվոլ։ Քոչարյանի վախտով Շպրոտներ, Սերժ Սարգսյանի վախտով Մգեր Արմենյան։ Բա Նիկոլ Փաշինյանի ժամանակ։ Նիկոլ Փաշինյանի ժամանակ կոռուպցիան վերացավ, ճանապարհները ասֆալտեցին, աշխատավարձները բարձրացավ։ Այդ ամեն ինչը հասկացանք, բա սեքս սիմվոլը ով է հիմա։ Հədə պարզ է էլի Մել Նադալջան։ Եվ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել վերջում մի երկու խոսքով, շնորհակալություն հայտնել Հումոր լիգայի կազմակերպիչներին, Հումոր լիգայի հանդիսատեսին, հրաշալի ժյուրիին, օպերատորներին եւ ուզում ենք շնորհակալություն հայտնել հատուկ մի մարդու, ով գիշեր ու ցերեկ չի քնում, մեր պրոդյուսերը մի վայրկյան անգամ չի քնում, որ մենք լավ ելույթներ ունենանք, որ թիմերը լավ պատրաստվեն, ամեն ինչ որ լուսավորությունը արա տենց ես անում էլի, որ ոչ մեկ հետը չի քնում։ Եվ վերջում ավելացնենք, որ մենք նորից հիշեցնենք, որ մենք արդեն երրորդ եթերաշրջանն է մասնակցում ենք Հումորի լիգայում, նախորդ երկու եթերաշրջաններում մենք Արամ, բզի էլի թողերնի։ Նախորդ երկու եթերաշրջաններում մենք միջև կիսաեզրափակիչ խաղացել ենք շատ լավ խաղեր, իսկ եզրափակչում միշտ զբաղեցել ենք վերջի տեղը։ Այսօր եթե մենք նույնիսկ անցնենք, մենք հրաժարվում ենք եզրափակչից, թող անցնի ախալ քաղաքը։ Ոնց որ ասել։ Ոնց որ ասել է Հայաստանի ֆուտբոլի հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Արմեն Բուդաղյանցը Իտալիա Հայաստանի նմեք խաղից առաջ Надо уходить на пике своей карьеры։ Շնորհակալություն բերում ենք Լիլիթ Կարապետյանը եւ ահա քիչ թիմը։ Արցախի հավաքական Լիլիթ Կարապետյան Անդո Հովո դու չէի ուզում, դիպ չէի Ինձ չէ Լավ Շնորհակալություն ելույթի համար, բուրըն ծափարություններ Ավարտվեց առաջին փուլը եւ հիմա լսենք կարծիքներ Ես խնդրում եմ թիմերը գան բեմ, ջավախ Արցախ Եվ այսպիսով առաջին փուլը ավարտվեց Եվ մենք միանգամից ասում ենք երկրորդ փուլին, որը կոչվում է իմպրովիզացիա Տիկնայք եւ պարոնայք, ինչ է դա նշանակում Դա նշանակում է, որ այն մարդիկ, որոնք որ այսօր կատարելու են ամենակարևոր որոշումը, գալիս են բեմ Եվ մենք սկսում ենք երկրորդ փուլը Երկրորդ փուլի իմաստը նրանում է, որ հնչում են հարցեր ժյուրիից եւ դալիճից եւ դուք այդ հարցերի, այսպես ասած, շուտ արձագանքում եք։ Ով արագ եւ հումորով կարձագանքի, նա կստանա հավելյալ բալեր։ Շատ արագ է պետք անել եւ շատ հումորով։ Պարզ է, չէ՞ ամեն ինչ։ Ունենալու եք յուրաքանչյուր թիմ կունենա սարքավորում, որը որ տոկով, թեթև մզցնում է։ Եթե ծիծաղելի է, մզցնում ենք ժյուրիի անդամներին, եթե ծիծաղելի չէ, մզցնում ենք ձեզ։ Պարզ է։ Անդո եւ Ռաֆո Welcome Բոլորը պատրաստ են հոսան խփելու սարքավորումները ժյուրի անդամների իմ ձեռքում են
մնացածը ուրիշ ձեռքերում են, իսկ հիմա տիկնայք եւ պարոնայք սկսում ենք մեր իմպրովիզացիայի առաջին փուլիկը եւ առաջին հարցը տալիս է Արամը։ Ուշադիր։ Եվ այսպես ուշադրություն, Գարնանը հասնում է Ծիրանը, Ամրանը հասնում է Խաղողն ու Ձներուկը, Աշնանը հասնում է Նուրը, ինչ է հասնում Ձմռանը։ Ինչ է հասնում Ձմռանը։ Քննարկում ենք։ Արցախ ունի պատասխան եւ այսպիսով հնչում է հարցը։ Իսկ ինչ է հասնում Ձմռանը։ Ջավախքի մանդարինը։ Ջավախքի մանդարինը։ Իսկ ինչ է հասնում Ձմռանը։ Ջավախքի ջարդը։ Ջավախքի ջարդ։ Ջարդ։ Ձմռանը ծերը ծերին է հասնում, Ժորժ ջան։ Ուրեմն գործարանի աշխատողները կարող են տակով անել գործարանի արտադրանքը։ Խանութի աշխատողները կարող են տակով անել խանութի ապրանքներից։ Ինչ խորհուրդ կտաք տակով անենք ես ու Արամը։ Ինչ կարող են տակով անել Funnyman Production-ի պրոդյուսերները, տնօրենները, նախագահները, իրանք։ Ուշադիր, պատասխանում է Արցախի թիմը 2 հոգով։ Ինչ խորհուրդ կտաք տակով անել ինձ ու Արամին։ Հումորի լիգայից մենակ ձեր սառոշ կեք տակով արեք։ Ջավախքի թիմն է պատասխանում։ Ինչ խորհուրդ կտաք տակով անել ինձ ու Արամին։ Արամին չիդեմ, բայց քեզի Լիլիթ Կարապետյանը տակով էր ավնոր, բերաթես։ Օտանի։ Վերջապես լսեցինք առաջին ծիծաղելու պատասխանը։ Սերգեյ Դանիելյան, խնդրում եմ ձեր հարցը, որ գրել եք երեկոյան։ Ինչպես առաջին հայացքից տարբերել իսկական ջավախցուն եւ իսկական Ղարաբաղցուն։ Առաջին հայացքից։ Այո։ Իսկական ջավախցուն եւ իսկական արցախցուն։ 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 Ինչպես տարբերել առաջին հայացքից իսկական ախալքալակցուն եւ իսկական Ղարաբաղցուն։ Եվ ջավախցին պատասխան եկը։ Չեմ ասում ասկան վատը չեք տեսել, ինձ ու մենք տեսնենք որ շայ կնա տարբեր է, հա, ուրեմն։ Արցախի պատասխանը։ Ինչպես տարբերել առաջին հայացքից իսկական ջավախցուն եւ իսկական Ղարաբաղցուն։ Տարբերությունն ակնհայտ է։ Շնորհակալություն։ Գոռ Հովհաննիսյան, ձեր հարցն եք ուզում լսենք։ Եթե ես ապրեի վերածննդի դարաշրջանում ու ինձ քանդակեր Միքելանջելոն, ինչ անուն կունենար իմ արձանը։ Դանայա, ուրիշ ինչ անուն։ Ջավախքունի տարբերակ գոր խնդրում եմ եւս մեկ անգամ հնչեցրեք հարցը։ Եթե ես ապրեի վերածննդի դարաշրջանում ու ինձ քանդակեր Միքելանջելոն, ինչ անուն կունենար իմ արձանը։ Որտեղ ուզում ես ապրի, բայց Ջավախքում չապրես։ Ջմուլ։ Ջգրիբանդը։ Ջմալը։ Արցախ ունի իր տարբերակը։ Եթե ես ապրեի վերածննդի դարաշրջանում ու ինձ քանդակեր Միքելանջելոն, ինչ անուն կունենար իմ արձանը։ Տաթ Հայաստան։ Եվս մեկ տարբերակ։ Եթե ես ապրեի վերածննդի դարաշրջանում ու ինձ քանդակեր Միքելանջելոն, ինչ անուն կունենար իմ արձանը։ Վերածնու ճիշտ է լիրել։ Ոչամա ճիշտ է։ Շնորհակալություն։ Առաջին փուլիկը ավարտվեց, անցնում ենք երկրորդ փուլիկին, որը կոչվում է գուշակիր սկիզբը։ Ժյուրի անդամները ասում են ձեզ իրավիճակի վերջը։ Դուք պետք է գուշակեք եւ ներկայացնեք հումորով իրավիճակի սկիզբը, պարզ է, չէ՞։ Նրանք կարդում են վերջը, դուք մտածում եք սկիզբը։ Սկսում ենք Գոռ Հովհաննիսյանից, Գոռ Հովհաննիսյան, ձեր վերջը։ Ու ես էլ լիֆտ չեմ նստում։ Ու ես էլ լիֆտ չեմ նստում։ Էդի վերջն է, հիմա պետք է հասկանանք, հնչից հետո գոռը ու լիֆտ էլ չի նստում։
Ու ես էլ լիֆտ չեմ նստում։ Դա ուղղակի։ Ահա, Արցախը ունի տարբերակը։ Արմեն Սուքիասյանը ինձ լիֆտում հանդիպեց։ Ու ես էլ լիֆտ չեմ նստում։ Անուշը իր բարդ տույթերի մասին է ինչ-որ բան ասել ստերիտի։ Երբ որ դու հասկացար, որ այդ լիֆտը բեռնափոխադրող չէ, այդ ժամանակը աչքի չես կարասել։ Եվս մեկ ծիծաղելու պատասխան Ջավախքի կողմից։ Ունենք տարբերակ։ Արագը եկավ, իրոպե։ Արագը եկավ։ Բաղնիկ զուգարանը ռեմոնտ արեցի։ Ու ես էլ լիֆտ չեմ նստում։ Հաջորդը, Սերգեյ դուք եք, Սերգեյ Դանիելյան։ Եվ այդ դրանից հետո ես որոշեցի իմ կուսակցության անունը հենց այդպես դնել։ Արցախ ունի պատասխան։ Նստեցի գորի լիֆտը։ Ջավախքում լիֆտ կա ժողովուրդ։ Լավ։ Երբ առաջին անգամ ինձ տկլոր տեսան, Եվ այդ պայից ես որոշեցի իմ կուսակցության անունը հենց այդպես դնել։ Միևնույնն է, ինձ դրախտում սպասող չկա։ Արցախ ունի իր տարբերակը։ Անդամագրվեցի Սերգեյ Դանիելյանի կուսակցությանը։ Միևնույնն է, ինձ դրախտում սպասող չկա։ Ջավախ։ Մի թարգի դու սենց անել է։ Միևնույնն է, ինձ դրախտում սպասող չկա։ Շնորհակալություն։ Ավարտված է նաև երկրորդ փուլիկը եւ մենք անցնում ենք երրորդ փուլի, որը կոչվում է հարց հանդիսատեսից։ Էլի ձեզ դրսնելու են, եթե ծիծաղելու եղավ։ Խնդրեմ, սկսեք։ Ուր են գնում տղամարդիկ ձմռանը, բացի խոպանից եւ բոլոր ընտանիքները բացի յոլայից։ Ունի պատասխան։ Դու դրա համար ես ամեն անգամ մենակ գալիս, հա։ Լավ, օքեյ։ Արցախ ունի պատասխան։ Ուր են գնում տղամարդիկ ձմռանը, բացի խոպանից եւ ընտանիքները բացի յոլայից։ Հումորի լիգայում հարց տալու։ Հումորի լիգայում հարց տալու։ Հաջորդը։ Ինչի է, որ շամպույնը երկրորդ անգամ ես օգտագործում, ավելի շատ է փրփրում։ Մարդկա չգիտի, մարդեկա մի անգամ օգտագործում դրա համար։ Լավ, Հովանես, հարցը։ Ինչի է, որ շամպույնը երկրորդ անգամ ես օգտագործում, ավելի շատ է փրփրում։ Դե քանի որ դու ես հարցնում ասեմ, երկրորդը միշտ հաճելի է։ Դակ, մամիկոնի կնիկը գիտի ինչ հարցեր տա։ Մամիկոն ջան, ինչի է, որ երկրորդ անգամ ես շամպույնը օգտագործում, ավելի շատ է փրփրում։ Ես չեմ, դու ես։ Դու ինձ եփ ես տեսել այդ բան երկու անգամ փրփրելով։ Շաուն։ Տադամ։ Լսում ենք։ Ինչ դեր կունենար Գոր Հովանեսյանը կնքահայրը ֆիլմում։ Ինչ դեր կունենար Գոր Հովանեսյանը կնքահայրը ֆիլմում։ Դասական կնքահայրը ֆիլմի մասին է։ Ճակ, կա պատասխան, Արցախը։ Ինչ դեր կունենար Գոր Հովանեսյանը կնքահայրը ֆիլմում։ Ես չլսեցի, չէ, բայց ծիծաղեցի։ Լավ, ունի Ջավախը պատասխան։ Ինչ դեր կունենար Գոր Հովանեսյանը կնքահայրը ֆիլմում։ Բայց Գոր Հովանեսյանը դեր ինչ գործ ունի, որ մամա դեր ունենա։ Ջավախքի սփյուռքը ուղղակի շատ է։ Միատել, եւս մեկ Արցախը, այո։ Ինչ դեր կունենար Գոր Հովանեսյանը կնքահայրը ֆիլմում։ Կնքատատ։ Կնքաճեմա։
Շնորհակալություն։ Հարց։ Ինչ կանեիր, եթե լինեիր Նիկոլ Փաշինյանի փոխարեն։ Ախալքալակցիներից չէի վախենա։ Լավներ։ Լավա։ Ինչ կանեիր, եթե լինեիր Նիկոլ Փաշինյանի փոխարեն։ Նամեն, բաննա գենե ինչ որ պետք է ինչ ես ֆայդա, դա հոգոդամա չես մենջի պետք է Եվս մեկ տարբերակ ունենք։ Ինչ կանեիր, եթե լինեիր Նիկոլ Փաշինյանի փոխարեն։ Մերոնց չէի մերժի։ Հաջորդ հարցը, շնորհակալություն։ Հոպ Նինոն ասավ չէ, ես տխուր եմ, յարս ինչի մեջ է։ Եվ Հոպ Նինոն ասավ չէ, ես տխուր եմ, յարս Դանելյանի կուսակցության մեջ է։ Ապրի Սերգեյ Դանիելյանը, փրկում ազգը, փրկում ազգը։ Հոպ Նինոն ասավ չէ, ես տխուր եմ, յարս ինչի մեջ է։ Յարս ախալքալակցոս մեջ է։ Եվ վերջին հարցը։ Առաջի եթերշրջանում հաղթեցի կապիկությունը։ Երկրորդ եթերշրջանում հաղթեց քաղաքականությունը։ Ինչությունը կհաղթե երրորդ եթերշրջանում։ Խոսակցություն աղբար ես։ Էրիկ ջանից։ Եվ այսպիսով երկրորդ փուլը ավարտվեց։ Լսենք այն մարդկանց, որոնք որ կապ չունեն այսօրվա որոշման հետ, ուղղակի լսենք նրանց հարգելի եւ հարգարժան կարծիքը։ Էլի մի անգամ ասեմ, հա, ես շատ եմ սիրում Ջավախքի թիմը, բայց տղաներ, ճիշտ է, ինձ ու Արամին մրցակից թիմա լինելու շատ ուժեղ, ես ձեր փոխարեն ֆինալ կմտնեի Արցախի թիմի հետ։ Շնորհակալություն, սա Արմենի կարծիքն էր, Արամ։ Ես իմպրովիզ մրցույթում ապշել եմ ու զարմացել եմ Ջավախքի թիմի ես հավես պատասխանների համար։ Առաջին փուլը անկեղծ պետք է լինեն, որ Արցախը ոնց որ գոռը ասեց իրականում, գոնե երկու անգամ ուժեղ էր իր որակի հաշվին, ոչ թե երկու գլուխ ուժեղ էր, լավ, հենց ցիտեմ գոռի խոսքերը, բայց իմպրովիզում երեխեք ոչ մի գրամ չեք զիջել Արցախին, ոչ մի գրամ։ Շնորհակալություն, Սերգեյ Դանիելյան։ Չեմ կարող առանձնացնել մեկը մեկից, երկուսն էլ լավն էին։ Հիմա դե նստենք հաշվենք ով ինչքան խնդացրեց, ով ինչքան չխնդացրեց, դա մի քիչ բան է, էլի։ Խնդացնելա մետրդ բերել ես հետդ։ Խնդաչափս։ Խնդաչափը, հա։ Բերել եմ։ Չէ, խնդաչափս աշխատեց երկուսի վրա էլ աշխատել է։ Մեջտեղը կանգնած է։ Միցուց տվեք։ Խնդաչափս։ Այսենց, այո։ Կես, այսպես ասած, չեմ կարող ինչ-որ մեկին առանձնացնել ու փառք Աստծո, որ այդ իրավունքը ինձ այսօր տրված չէ, գոր։ Շնորհակալություն Սերգեյ Դանիելյան, Գոր Հովհաննիսյան։ Ինչ լավ է, ես չեմ ընտրել ձեզ ու հիմա տենց շատ բարդ ընտրության առաջ են կանգնած Անդոն ու Ռաֆոն, իրոք Ջավախքը եկավ լեվելներով եկավ, ապրեք հիանալի էր ամեն ինչ, իմպրովիզը կարելի է համարվել ստացված, տղեկներ էին շատ լավ, Ջավախքն էլ ընտրությունը ձերնա, մենք ինչքան են, մեկա դուք եք ընտրելու։ Ես կխոսեմ Ռաֆոյի խոսքից հետո, Ռաֆ գնաց։ Սանասուն հարն չենց։ Իրոք դժվար է ընտրությունը, որովհետև երկու թիմն էլ ընտրել ենք, որովհետև երկուսն էլ ցույց են տվել միշտ լավ խաղ, ու այսօր էլ բացառություն չէր, երկուսն էլ լավ պատրաստված կիսաեզրափակչին եկել էին, բայց տղեկ, մի թիմը պետքա գնա։ Ես տեսա նաև, որ ասեմ, ես Արուսը հետսա, ես տեսա ձեր խաղը, ես լսեցի կոլեգաներիս խոսքը, ու եթե Անդրանիկ Արությունյանը կթողի, ես որոշումը ասեմ ու Չէ, ես տեսա Լիլիթ Կարապետյանին, տենց է գալ, էլի։ Ամեն ես վերջի մոտիկից տեսա Լիլիթ Կարապետյանին։ Ջավախքի թիմի լավագույն մասնակիցները կմասնակցեն եզրափակչում, այդ իսկ պատճառով մենք ընտրում ենք Արցախին։ Բրավո։ Արցախի թիմը մտավ եզրափակիչ։ Շնորհակալություն Ջավախքի թիմին, շնորհակալություն։ Այսօր այսքան է ևս մեկ եզրափակիչի մասնակից, տիկնայք և պարոնայք կհանդիպենք շանթի եթերում, մի մոռացեք դիտել մեր օրագիրը,
յուրաքանչյուր 5 շաբթի ժամը 23:10 եւ թող միշտ հաղթեն այն մարդիկ, որոնք որ հումորը զարգացնում են։ Այսքանը։